Հարազատաշնամի հեռուստասերիալից հայտնի դարձած Լիկա Սալմանյանը վերջին տարիներին չի նկարահանվում ոչ մի նախագծում։ Վերջին անգամ նա ներկայացավ սիտքոմերից մեկում և այլևս հրաժարվեց առաջարկներից։ Գուցե պատճառը նրա և Աշոտ Սարգսյանի ամուսնությունն էր, կամ այն, որ Լիկան անձնական բիզնես ունի։ Դերասանուհու մոտ ոչ միայն մասնագիտական պասիվությունը, այլ նա նաև իր սոցիալական էջերում շատ լուսանկարներ չի հրապարակում։ Սակայն օրեր առաջ վնասել էին նրա մեքենան և նա բարկացած ինստագրամյան սթորի էր տեղադրել։ «Մենք ապրում ենք մի հասարակությունում, որտեղ կան այս հենց խոզեր, որ կարան իրենց պետք չեկած յուրաքանչյուր բան դուրս նետեն, կապ չունի ում գույքը կվնասեն», գրել էր դերասանուհին։ Սթար Նյուզը ձեզ է ներկայացնում նաև դերասանուհու վերջին շրջանի մի քանի լուսանկար։